այս դիսկուրսի մեջ չէի ուզում մտնել, բայց պետք է ասեմ։ Հարգելի ընդդիմադիր գործընկերներ, ոնց կարելի է մահկանացու մարդուն, միս ու արյուն ունեցող մարդուն, ուխտը խախտած մարդուն, սուտ խոսացող մարդուն բերել ու նույնականացնել Հայաստանի Հանրապետության Հայ Առաքելական Սուրբ Եկեղեցու հետ։ Ժողովուրդ, այս խոսույթը բերեք վերջացնենք։ Որևիցե մի մահկանացու մարդ չի կարող եկեղեցի լինել։ Տիկին Գալստյանը լավ է, որ եկավ, երեկ այստեղից խոսեց կանոնադրության մասին եկեղեցու, բայց երբեք չխոսեց այդ կանոնադրությունը խախտած, այդ ուխտը խախտած մարդու մասին, որովհետև իրան ներկայացնում են որպես եկեղեցի։ Հարգելի գործընկերներ, սիրելի ժողովուրդ, Հայ Առաքելական Սուրբ Եկեղեցին դա հայ հավատացյալների աղոթատեղին է, եւ ինչպես կասեր մեր Տեր Հիսուս Քրիստոսը, դա Աստծու տունն է, եւ նույնականացնել ինչ-որ մարդու հետ, դա լուրջ չի։